Ժամանակին դուք սկզբունքային հարցի շուրջ դուրս եկաք իշխող կոալիցիայից եւ միացակ ընդդիմությանը։ Դուք ձեր դաշինքի ղեկավարի այս հայտարարությունը չեք համարում ինքնիշխանության սկզբունքի ոտնահարում։ Վերադարձ դեպի ռուսական կայսրություն, անկախությունից ինքնահրաժարում։ Պարոն Թամրազյան, որպես լրագրող, որ նախկին լրագրող իհարկե չի լինում, որպես լրագրող ուզեմ ասեմ, որ ձեր հարցի հիմքը ամբողջությամբ իրականությունից կտրված է։ Ռոբերտ Քոչարյանը ոչ առաջարկում է միանալ Միութենական պայմանագրին, ոչ նման հարց ընդհանրապես գոյություն ունի։ Ես իրականում որպես դաշնակցության անդամ, դաշնակցական պատգամավոր, մի քիչ զարմանում եմ այս խառնաշփոթը, որը ստեղծվել է Հայաստանում, թե ինչից է այս ամենը Միութենական պայմանագիր պայմանական ասեմ կոչվածի շուրջ այս ամբողջ խառնաշփոթը, որտեղ որևէ կողմից պաշտոնապես Հայաստանի Հանրապետությանը նման առաջարկ չի եղել, եւ դրա իբրև շարունակություն ուզեմ մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնել։ Ես չեմ տեսնում մեր հասարակության որոշակի շրջանակների կողմից, լրագրողական լինի, քաղաքական, հասարակական կազմակերպությունների կողմից, որոնք շատ հաճախ հիմա այս մի քանի օր խոսում են Միութենական պայմանագրի մասին, ովքեր ահազանգեն, որ Հայաստանի արևելքում եւ արևմուտքում երկու երկրներում, Թուրքիա եւ Ադրբեջան, երկու երկրների խորհրդարանները վավերացրել են 2021 թվականի հունիսի 15-ին Ադրբեջանի համար կարևոր օր համարվող իրենց պաշտոնական տոնացույցում, դա կոչվում է փրկության օր, երբ որ Ալիևը վերադարձավ իշխանության, Շուշիի հռչակագրի վավերացմանը։ Թուրքիան եւ Ադրբեջանը վավերացրել են խորհրդարաններում հակահայկական, ագրեսիվ, Հայաստանի անվտանգությանը, հայ ժողովրդի անվտանգությանը ուղղակի սպառնացող մի հաստատուկ, որը կոչվում է Շուշիի այդ հուշագիրը, եւ փոքրիչ տարօրինակ է, չեղած Միութենական պայմանագրի մասին չի խոսում, ավելի ճիշտ ահազանգում են այն տարօրինությամբ, կարծես դա եղած է, բայց եղած Շուշիի փաստաթղթի մասին գրեթե նույն մեր գործընկերները կամ մեր հայրենակիցները չեն ահազանգում։ Ինչ վերաբերում է Միութենական պայմանական եմ ասում, որովհետեւ մինչև հիմա սեղանին չկա դրված մի որևէ փաստաթուղթ առաջարկ, որի մասին կարելի է կարծիք կազմել, բայց կրկնում եմ, հայ հեղափոխական դաշնակցության համար, ինչպես նշված է մեր ծրագրում, 132 տարվա պայքարի այդ ծրագրում, մեզ համար բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ հայոց պետականությունը, եւ հայոց պետականությունը շատ ավելի տարողունակ է, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան տարողությամբ, եւ այդ տարողությանը մեջ նաեւ մենք ի նկատի ունենք Արցախի Հանրապետությունը։ Դա անսակարկելի արժեք է մեզ համար, եւ վստահ եմ մեր ժողովրդի քաղաքացիների, մեր ժողովրդի զավակների մեծագույն մասի համար, եւ արեստական օրակարգեր մեջ բերելով, կարծում եմ մենք շատ ավելի վտանգում ենք հայոց պետականությունը, մեր ինքնիշխանությունը, քան թե քաղաքական ճղճի ինչ որ հարցեր լուծելով փորձում ենք ամեն մեկս մի բավարարում ստանալ։ Այսքանը թերևս։